2020 թվականի հունվարի 1-ից, այսինքն նոր տարվա զանգերը խփելուց հետո, Հայաստանի Հանրապետությունում չի լինելու ՀԴՄ-ը խփելու, չխփելու որևէ պարագա, որը որևէ բարոյական, չգիտեմ, սոցիալական, որևէ առումով ներման ենթակա լինի։ Եվ մենք ուզում ենք մեզ հարցում շատ հստակ արձանագրենք։ Եվ էլի ուզում եմ ասել, որ մեր նպատակը ոչ թե ուղղակի մարդկանց հարկային պարտավորությունների տակ մտցնելն է, ես արդեն ասել եմ, որ հեղափոխությունից հետո մենք 2020 թվականի պետական բյուջեի եկամուտները 20 թվի նախագծով ավելացել ենք 356 միլիարդ դրամով, բայց էլի ես թվի շուրջ էլ եկեք ուրախանանք, արձանագրենք, բայց արդյոք մենք մտածում ենք, որ սա ամբողջ պոտենցիալն է։ Ոչ, մենք չենք մտածում, որ սա ամբողջ պոտենցիալն է։ Եվ հետևաբար ամբողջ պոտենցիալը ստվերային տնտեսությունը կրճատելու, մեր բյուջեի եկամուտները էլ ավելի մեծացնելու համար մենք պետք է շատ խիստ կոնկրետ պայմանավորվածություններ ձեռք բերենք եւ այդ պայմանավորվածությունները իրականացնենք։ Եվ ընդ որում ես ուզում եմ ասել, որ այս փոքր օբյեկտներում ՀԴՄ-ներ չխփելու արդյունքում էական ստվերը գոյանում նաեւ խոշոր ձեռնարկություններ, որովհետև խոշոր ձեռնարկությունները հաշվարկային փաստաթղթեր չգրելը շատ դեպքերում պայմանավորվում են նրանով, որ ասում են այդ փոքր կրպակները, խանութները, մանրածախները իրենք հաշվարկային փաստաթղթերով փաստաթուղթ չեն ուզում, որովհետև իրենք հետո այդ հաշվարկային փաստաթղթերով ուզած թղթերը պետք է ցույց տան, թե ինչա եղել։ Եվ խոշորներն ինչ են ասում, ներկրողներ ասում են կամ առաքողներ ասում են, եթե մենք իրենց պարտադրենք, որ չէ միայն հաշվարկային փաստաթղթերով ենք մենք ձեզ ապրանք տալիս, իրենք կգնան մեր մրցակցից կգնեն այդ ապրանքը։ Եվ մենք շուկայում վատ վիճակում կհայտնվենք։ Ես նկատի ունեմ, հանկարծ տպավորություն չստացվի, թե մենք ՀԴՄ-ի կտրոնների հետևից ընկած, որովհետև ենթադրում են, որ կարող է մեկնաբանություն լինի, այ գնացեք այն խոշորներով զբաղվեք։ Հենց սրանով մենք այդ խոշորներով ենք զբաղվում, որովհետև խոշորի մոտ այդ ստվերը գոյանում է այս պրոցեսի արդյունքում, այս երկուսը շղթայի տարբեր ուղակներ են, որովհետև եթե բոլորը առանց բացառության ՀԴՄ-ը թողարկեն, այդ խոշորներում ստվերը կդառնա անհնար։ Եվ հետևաբար ես ուզում եմ ասել, որ այո, որպես միջանկյալ արդյունք մենք այս արդյունքներով գոհ ենք, 2020 թվականի մեր դրած նշաձողերով գոհ ենք, բայց ընդհանուր առմամբ մենք, ինչպես ասել եմ, միշտ ավելի բարձր նշաձողեր պետք է։